Թարմ ուղեղով հաղորդաշարն է լրատվական ռադիոյի եթերում, ողջույն հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, ես Ժաննա Ավակյանն եմ, տաղավարում է հաղորդաշարի այսօրվա հյուրը, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Գևորքյանը, բարև ձեզ, պարոն Գևորքյան։ Բարև ձեզ։ Պարոն Գևորքյանի հետ մենք բազմիցս սելուցել ենք շատ կարևոր նշանակություն ունեցող մի քանի թեմաներից, այսօրվա զրույցի թեման նույնպես ոչ պակաս կարևոր է, խոսելու ենք ատոմակայանից, ընդհանրապես ատոմային էներգիայից, նրա կարևորության մասին։ Միջև հիմնական հարցերին անդրադառնալը, մեր նախազրույցում դուք նշեցիք, որ հետաքրքիր նախապատմություն գիտեք ատոմակայանի ստեղծման մասին, ինչու ստեղծվեց եւ ոնց որոշվեց ամեն ինչ։ Ուրեմն ես 2000 թվականին, երբ որ դոկտորական թեզես Լենինգրադի պետական համալսանի, ժամանակ Լենինգրադ էր կոչում, հիմի Սանկտպետերբուրգի պետական համալսանի ՖՈԿ-ի տեսական լաբորատորիան պաշտպանեցի, պաշտպանություն շատ փայլուն անցա, բայց հետո ինչ որ իմ համար տարինակ ձևով ուղարկվեց 5 ինստիտուտ առաջատար այն ժամանակ Ռուսաստանի, Սովետմիության, որպիսի հասարակական կարծիք, թե հասարակական քննարկումների, եւ այդ հենց այդ պատճառով մի ինստիտուտներից մեկը դա տեսական եւ փորձարարական ֆիզիկայի ինստիտուտն է, որը այժմ կոչվում է Աբրահամ Ալիխանովի, մեր հայրենակցի անվամբ, այն ժամանակ դեռ դա տենց չէր կոչվում, եւ այնտեղ ծանոթացա մեր խոշորագույն գիտնականներից, հայ գիտնականներից մեկին, որը ցավոք սրտի լայն հասարակությունը չի ճանաչում, այդ ինստիտուտի տեսական բաժնի վարիչ Կարեն Ավետովիչ Տեր Մարտիրոսյանի հետ, ինքը եղել է նաև Լանդաուի դպրոցի երկարամյա տնօրենը, երկարամյա, այսինքն Լանդաուից հետո նա եղել է այդ ինստիտուտի տնօրենը, եւ ըստ էության բոլոր ժամանակակից խոշոր տեսաբան ֆիզիկոսները, որը կապված են Ռուսաստանի բան հետ, ըստ էության իր ձեռքի տակով են անցել, իր աշակերտներն են եղել եւ այլն։ Եվ երկար ուղակի խոսելուց հետո, որտեղ ասենք իմ թեզի մի կարևոր հատվածը նաև երեք մարմնի խնդրին, քվանտային խնդրիներ վերաբերում, որի առաջի կոնցեպտուալ ձևակերպումը կատարվել է Տեր Մարտիրոսյան և իրեն ասպիրանտը Սկարնյակովի կողմից, մենք երկար խոսելուց հետո մի 5 ժամ զրուցեցինք, ես չեմ ուզում հիմի ասենք դրա մասին խոսենք, բայց եկանք ընդհանուր հասկացողության, ինքը ասեց, գիտեք ինչ, արեք ես ձեզ հրավիրում եմ բանի այդ ծանոթացրեց ինստիտուտի տնօրենին, քննարկեցինք, որ իհարկե շատ լավ կլինի, որ այդ ինստիտուտը կոչվի Աբրահամ Ալիխանյանի, Ալիխանով, ռուսերն Ալիխանով են ասում անվան, որտեղ այդ խոշորագույն միջուկային ֆիզիկայի մասնակետը, ըստ էության ինքը Սովետմիությունում միջուկային ֆիզիկայի զարգացնող առաջին անձնավորությունն է եղել, ինքը տարավ իրեն աշխատասենյակը և պատմեց, որ Զարուբյանը երկար զրույցներ ա ունեցել ոչ մեկ անգամ Ալիխանովի հետ, Աբրահամ Ալիխանյանի հետ, և ինքը ուզում էր հասկանար, էլի, ատոմական ինչ, ատոմային էներգիան ինչ կարևորություն կարող ա ունենալ Հայաստանի զարգացման վերաբերյալ. Եվ ըստ էության Աբրահամ Ալիխանովը կամ Ալիխանյանը, ավելի ճիշտ, էական դեր է խաղացել, որպեսզի այդ վերջնականապես այդ բանը գաղափարը ընդունվի, դա ընդունվել է Զարուբյանի ժամանակ, նոր հետո հետագա տարիներին այդ իրականացվել է, և մենք ունեցել ենք երկու բլոկ ատոմային հզորություն, 440 մեգավատ ամեն մի բլոկը այդ հզորությամբ, այսինքն 880 մաքսիմալ հզորությամբ ատոմակայան, որը գիշեր ցերեկ նույն հզորությամբ կոպիտ ասած մեզ հոսանք է մատակարել։ Հիմի անցել է արդեն բավական երկար ժամանակ,
ատոմականը ստեղծվել է, շահագործվել է, փակվել է աշխարհում առաջ անգամ նորից վերագործակել է, եւ մենք կարող ենք ասել նրա հետևանքների մասին մասնավորապես։ Ուրեմն նա Հայաստանի, սովետական Հայաստանի եւ նոր պետության կայացման վրա էական ազդեցություն է գործել նրա բնակչության թվակազմի ավելացման համար, էական ազդեցություն է գործել նրա ինտելեկտուալ պոտենցիալի զարգացման վրա, էական ազդեցություն է թողել եւ Ղարաբաղի պատերազմի վրա էական ազդեցություն է թողել։ Այսինքն մենք քննարկում ենք մի երևույթ, մի գործառույթ, որը երկար ժամանակ մեր հայ ժողովրդի ինտելեկտուալների կողմից, իսկ ես այդ տիպի ինտելեկտուալ եմ համարում Զարուբյանին, այդ առաջի քարտուղար Աբրահամ Ալիխանովին եւ մնացած ինժիներներ եւ այլ այն մարդկանց, որոնք կոնկրետ նպաստել են, որպեսզի այդ ատոմականը ստեղծվի Հայաստանում, որովհետև մենք չունենք ուրիշ էներգետիկ աղբյուրներ եւ մեզ անհրաժեշտ է զարգացման համար հաստատուն հզորությամբ էներգետիկ կայանքներ, իսկ դա մենակ այս պարագայում ապահովել է ատոմակայանը։ Ատոմականի նշանակությանը դեռ կանդրադառնանք, ես կուզենայի նաև խոսենք 89 թվականի մասին, երբ որ փակվեց ատոմականը, ինչի արդյունք էր դա իրականում։ Դե, ճիշտ ասած, ես չեմ մտածում, թե դա փակելը կապված էր երկրաշարժի հետ եւ այլն, որտեղ ատոմականը Անկամ երկրաշարժի արդյունքում նա շարունակում էր աշխատել։ Հա, ատոմականը իհարկե բավական, ինչպես ցույց է տվել այս բոլոր, ուրեմն իր ազդեցությունը եւ շրջակա միջավայրի վրա եւ իր անվտանգության համակարգերը էապես բարձր են համատած մնացած, այսպես ասած, էներգետիկ գեներացնող կառուցվածքների հեկեր, ջեկեր եւ այլ դրանց նկատմամբ, եւ հիմնական ինձ թվում է քաղաքական որոշում ա եղել, թե ում կողմից մասնարարապես, ասենք այն ժամանակ իշխանության եկավ ՀՀՇ-ն, որը Նայրիտը փակեց, որը նորից շատ մեծ ռազմավարական օբյեկտ էր Հայաստանի կայացման։ Դուք հասկանում եք, այն ժամանակ Հայաստանն էր 4 միլիոն բնակչություն, դա 30 տարի առաջ է, իսկ հիմա մենք ըստ էության կիսվել ենք, այդ բնակչության թիվը կիսվել է, այդ բնակության թիվը, նրա աճը, ես մեծ հաճույքով ամեն տարի հետևում եմ, թե ինչքան բնական աճ ա եղել, ինչքան թվակազմը ավելացել, ուղղակի հետաքրության համար այդ բոլորի վրա մեծ ազդեցություն ա թողել ատոմակայանի առկայությունը եւ հսկա այդ գործարանների, մասնարարպես Նայրիտի առկայությունը, չնայած ինք ունեցել է նաև թերի կողմեր կապված էկոլոգիայի եւ այլ հարցերի հետ, բայց դա արդեն, գիտեք ինչ, մեր ներքին խնդիրներն են, մենք կարայինք ավելի լավ շահագործեինք, կարայինք էկոլոգիայի վրա ավելի քիչ ազդեցություն գործեինք, սա վերջնաշում մեր ժամանակակից մշակույթի վիճակի հարցն է, որտեղ մենք չենք հասկանում, ասենք, որ շրջակա միջավայրը դա մեր շարունակությունն է, ազդելով շրջակա միջավայրի վրա մենք ազդում ենք մեր վրա։ Օրինակ այսօր, ասենք, Եվրոպայում որոշում է կայացվել Հայաստանի ձկի արտահանումը արգելակել, որտեղ, ասենք, ծանր մետաղներ են մասնարարպես սնդիկ եւ այլն հայտնաբերել ձկան մսի մեջ, որը արդյունքը այսօրվա բարբարոս, այսպես ասած, շահագործման միջավայրի, լանդշաֆտի, էկոլոգիայի։ Պարոն Գևորքյան, ինչու է առհասարակ միջուկային էներգիա հասկացությունը վախեցնում մարդկանց, ո՞նց է արտադրվում այդ էներգիան այնտեղ։ Միջուկային էներգիան դա այսօր մարդկության եւ գիտության կողմից ստեղծված ամենաէֆեկտիվ հզորություններն են, ինքը ունի եւ վտանգավոր կողմեր եւ
կողմեր, որոնք կարող են էապես զարգացնել քաղաքակրթությունը։ Ցանկացած էֆեկտիվ բան, որը կարող է արդյունավետ աշխատել միությամբ, կարող է եւ հակառակ ուղությամբ աշխատել։ Հիմնական, ասենք, տեսեք, վարկաբեկող հանգամանքը, օրինակ, ասենք, բանը Չեռնոբիլի ատոմականի վթարնա եւ ասենք Ֆուկուսիմայի, բայց եթե մենք խորամուխ լինենք այդ վթարների մեջ, կտեսնենք, որ այնտեղ շատ մութ անկյուններ կան, ես միջին ուզում ծանրանամ, ասենք, այդ բաների վրա, դա կարա չլներ հանգիստ, եւ դա այդ մարդկային ֆակտորը շատ մեծ դեր ունեցել։ Իսկ այսօր ատոմային տեխնոլոգիաների զարգացումը էապես ավելի է զարգացվել, եւ ուղղակի այդ տիպի վթարները, որ առաջ եղել են, ասենք Չեռնոբիլ մուրնակ, իսկ կարամ բացատրեմ ինչ ա եղել, ոնց ա եղել, ուղղակի ժամանակը որպես կնայենք, ասեմ, այնտեղ միտումնավոր բաներ են եղել, որ վերել են վթարի, էլ ես չգիտեմ դա ինչ ա, դա հատուկ դիվերսիա եղել, որտեղ բոլոր արգելակող համակարգերը անջատված ա եղել, ոնց որ թեյնիկը դնեք, ասենք, բանի վրա, գազի վրա, միացնեք ամբողջ հզորությամբ եւ իր բոլոր այդ անցքերը, բաները փակեք, նա պետքա պայթի, մոտավորապես այդ տիպի բան եղել ա Չեռնոբիլում։ Վտանգավոր է մեծավորի ատոմակայանը։ Այսօրվա դրությամբ իմ պատկերացումը այն համակարգերը, որ կան ստեղծված անվտանգային, չէ, վտանգավոր չի։ Առավել ես, ասենք, մենք այստեղ ունենք մի տեխնոլոգիաներ, նոր տիպի տեխնոլոգիաներ զարգացված, որը կարող է էապես նպաստի ոչ միայն մեր ատոմակայանի անվտանգության բարձրացման, այլ ցանկացած ատոմակայանի, իրեն բոլոր, ասենք, ատոմային ատոմականի բոլոր կառուցվածքները, դետալներ եւ այլ, կարելի է տոտալ հսկողության տակ դնել այդ տիպի տեխնոլոգիաների շնորհիվ եւ բացառել։ Հիմի, տեսեք, ոն ինչա, ես բանը քաղաքակրթություն զարգացման համար կա կոպիտ ասած 3-4-ը նախապայման, այսինքն պարամետրեր, որով կարելի է հասարակություն ստեղծել. ջուր, էներգիա, սպիտակուցներ, տեղեկատվական համակարգեր, այստեղ 4-ը ամեն ինչ լուծում, մնացած բոլորը կարելի է ստեղծել։ Ուրեմն Հայաստանում գազ չկա, այն ինչ որ խոսում են արևային էլեկտրակայաններ, քամու եւ այլ եւ այլ, այսօրվա դրությամբ դա արդյունաբերական իմաստով քամի եւ արևա, կամ արև եւ քամի է, այսինքն դու կարակ էֆեկտիվ ինչ որ տենց բաներ անել, գյուղական տնտեսությունների բան եւ այլ, այս պիտի բաները զարգացնելու համար, բայց հզոր արդյունաբերություն եւ այլ զարգացնելու համար ձեզ պետք է կայուն հզորություններով գիշեր ցերեկ եւ այլն, բանը էներգետիկ հզորություններ, դա մեր ստեղծված իրավիճակում ատոմականը ալտերնատիվ չունի։ Եվ ես նորից ասեմ, ինչպես ցույցատրել ես վերջին 30-40 տարին, ուրեմն նրա ազդեցությունը միջավայրի վրա անհամեմատ ավելի թույլ է եղել, քան մնացած նույնիսկ փոքր քիմիական գործարանների։ Ստեղ մի ուրիշ հանգամանք էլ կա, տեսեք, օրինակ, ասենք, ասեցին, օրենք ընդունեցին, որ փոքր հեկերի շահգործեն, հիմի կա հարյուրավոր փոքր հեկեր, եւ ի՞նչ ա կատարում, ուրեմն մեզ ջուր չի հերեքում, որովհետեւ այդ փոքր հեկերը, որը ստեղծվել են հիմնականում բնապահպանական օրենքները խախտելով եւ այլ եւ այլ, բացի դրանից նրանք, որպիսի դառնան էֆեկտիվ եւ շահույթ բերեն իրենց տերերին, իսկ տերերը նախկին իշխանության անդամներն են բոլորը, որոնք կայուն, ասենք, մի կիլովատ ժամի համար ստանում են 30 դրամ կիլովատին, բանը, դրամ հատուցում պետական միջոցներից, ուրեմն այդ հեկերը կառուցել են, նախ այդ ամբողջ այդ փոքր ջրային ռեսուրսները, որ կան
զորեր եւ այլ որ կանաչացնում էին, ինչ որ գողտրի կանկյուններ էին ստեղծում եւ այլ, այդ բոլորը ստեղծան ոչնչացման արժեվա կանգնած։ Երկրորդ, որպեսզի նրանք շահույթ բերեն իրենց տերերին, պետք է բարձր նիշերից ցածր նիշեր արագ տեղափոխել ջուրը, այսինքն մենք մեր սուղ ռեսուրսները ջրային արագ հանձնում ենք օտարին, որտեղ գնումա հիմնականում լցումա արաքս, լցումա դեպետու դուրս գալի քուր, եւ մենք ունենում ենք մեծ խնդիրներ գյուղացիական համայնքներում, գյուղերը դատարկվում են, որտեղ ասենք գյուղը ջուր չի ստանում, չի մշակում, հողատարածություններ եւ այլն, եւ մարդիկ փողում գնում են, այսինքն դատարկվում է։ Շահույթա բերեմ որոշ խմբի մարդկանց, ոչնչացնում է բնությունը, եւ դատարկում է հայ գյուղը, որը հիմքն է հայ էթնոսի, հայ հայկական պետության։ Ատոմական էներգիան այսօր մոտարպես այդ բանը վերանորոգումներ եւ այլ եւ այլ այդ բաներից հետո մոտարպես 8.5 դրամա, դու տեսեք որտեղ 8.5 դրամա, որտեղ 30 դրամա։ Եվ մեզ անհրաժեշտ է այդ, որպեսզի մենք կարողանանք ջրերը կառավարենք, որտեղ մեր հանրապետությունում մոտ, եսի նկարում սովետական Հայաստան նախկին, մոտարպես գոյանում է 8 միլիարդ խորանարդ մետր ջուր, 2.5 միլիարդ խորանարդ մետր ջուր Արցախում, ես տվյալ դեպքում, եթե բան համարում եմ Արցախ եւ Հայաստան միացյալ Հայաստան, այսինքն մոտարապես Հայաստանում, այսօրվա Հայաստանում ձևավորումա 10-10.5 միլիարդ խորանարդ մետր ջուր, շատ բարձր որակի խմելու ջրեր կան եւ այլը, որը մենք բարբարոսաբար կամ բան ենք անում հանքարդյունաբերության ոչնչացնում ենք, կամ տալիս ենք, նվիրում ենք մեր թշնամիներին։ Որպիսի այդ հանցավոր տենդենսը կանգնեցվի եւ ջրերի լիակատար կառավարում լինի, ասենք պատկերացնենք, մենք գիշերը հզորություններ ունենք, չգիտենք այդ հզորությունը որտեղ ծախսենք, այդ էներգետիկ։ Այդ հզորությունը կարելի է ծախսել, երբ որ ասենք կոպիտացած ջրերը արդեն պետքա դուրս գան հանրապետությունից, պետքա հետ քաշեն պոմպերով, լցվեն համապատասխան ջրամբարները եւ այլն, եւ այդ դեպքում մենք կարող ենք տեսականորեն Հայաստանում էֆեկտիվ ձևով բնակեցնենք 10 միլիոն ազգաբնակություն։ Նախորդ թվարկմանը խոսել ենք։ Որը հանդիսանում է միակ երաշխիքը ապահովության հայ ժողովրդի համար, ուրիշ երաշխիքներ, ուրիշ պետություններ եւ այլ այդ բոլոր դատարկ խոսակցություններ։ Պարոն Գևորգյան, վերջին մի քանի տարիներին հատկապես մեծ թափով զարգանում է այլընտրանքային էներգիայի, մասնավորապես արևային էներգիան որպես հիմնական էներգիա օգտագործելու միտումը, նաև մի շարք զարգացած երկրներում դա արդեն այլընտրանք չէ, այլ հիմնական միջոց է էներգիա ստանալու, սա հաշվի առնելով որքան է գնահատում միջուկային էներգիայի ապագան։ Ուրեմն ես էլ եմ նորից ասում եմ, որ իհարկե այլընտրանքային էներգիայի համար, արևի համար մասնավորապես Հայաստանը շատ բարենպաստ երկիր է, բայց դա չի կարող փոխարինել այն հզորությունները, որը մեզ անհրաժեշտ է։ Եթե մենք ուզում ենք մեր ապահովությունը բարձրացնել, մենք պետք է մեծ արդյունաբերություն ստեղծենք, նորից վերաստեղծենք, իսկ դրա համար էներգիա պետք, այդ այլընտրանքային աղբյուրները չեն կարող ապահովել այդպիսի էներգիաներ։ Հետո պետք է նշեմ, որ այդ այլընտրանքային աղբյուրները կարող են նպաստել, բայց դրա վրա, եթե մենք ասենք շատ այսպես ասած հենվենք, դրանք մակերեսներ են պահանջում, դրանք էլ ունեն ուրիշ պրոբլեմներ, որի մասին ես չեմ ուզում խոսեմ, նա դա դեռ բավական թանկ է, իսկ ասենք որպեսզի մենք ունենանք արդյունաբերություն եւ ռազմական արդյունաբերություն, առանց Հայաստան ռազմական արդյունաբերության ինքա որևէ ապագա չունի, ընդ որում ռազմական արդյունաբերություն, որ պետքա հիմնված լինի հայկական մտքի վրա, այսինքն մենք չենք կարող որևէ մեկին վստահենք, մեր ամբողջ փորձը ցույց է տալի, որ դա
ուղղակի հայտարարակ բան է, երբ որ ասենք պետությունը կամ ազգը, առավելևս ազգը, ինքը վստահում է իր անվտանգություն ուրիշ պետության և առավելևս ուրիշ ազգի, մենք պետք է դա կազմակերպենք։ Դրա համար մեզ անհրաժեշտ է նոր ատոմական, ընդ որում առնվազն 1000 մեգավատ հզորություն, 1000-1200 մեգավատ, օրինակ որպիսի դուք պատկերացնեք, Մինգեչավուրի ասենք հզորությունը 2600 մեգավատ է, Ինգուրինի հզորությունը 1800 մեգավատ է, այսինքն մենք եթե ուզում ենք բնակություն ստեղծենք, մեզ պետք է այդ հզորություն, և մենք պետք է չմտածենք էներգիա վաճառելու մասին, դա այլ ուղղակի խելագարություն է, մենք էներգիան պետք է ստեղծենք մեր երկրում արդյունաբերություն, հասարակապես զուլարաններ, քարի զուլարաններ, բանը, պղնձա մոլիբդենային հանքերի մշակման, պղնձի զուլարաններ, պղնձի երկրորդական, այսպես ասած, վերամշակման համար, երկաթի մշակման համար, այդ բոլորի համար մեզ պետք է հզորություն է, մենք պետք է կոմպլեքս մտածենք այդ բոլոր հզորությունների ստեղծման մասին։ Սա մեզ հնարավորություն թույլ կտա ստեղծել կայուն պետություն և մեր բանը, այսպես ասած, ապագա եղձերի իրականացում, դա է, ոչ թե ինչ-որ, չգիտեմ, մոտար երկրների կողմից ցեղասպանություն ճանաչել եւ այլ, դա ոչ մի բան չի տալու։ Պարոն Գևորքյան, եւ թեման ամփոփելով դուք նշեցիք, պետք է նոր ատոմակայան, որքան ինչ տեսակ հրատապության խնդիր է դա նորը կառուցել հատկապես։ Առաջնային հրատապության, ընդ որում կարելի է, եթե անվտանգ է ներկայիս մեծամորի ատոմակայանը, որքանով է հրատապ նորը կառուցել։ Ուրեմն նրա հզորությունը բավարար չի, երկրորդը նա միևնույնն է մոտակա արդեն 10 տարում լրիվ սպառած կլինի այս ռեսուրսը և պետք է փակվի։ Ասենք մենք պետք է նոր կառավարությունը պետք է շատ լրջորեն այդ հարցը բանանի, այսպես ասած, իրեն համար առաջնահերթություն որպես ընդունի և բանը ձգտի կառուցել իրապես, ոչ թե հայտարի, ասենք նախորդ կառավարության նման, որ մենք հեսա ատոմական ենք սարքում եւ այլ եւ այլ, եւ անցել է 30 տարի, 3 նախագահները իրենց կառավարություններով որևէ օբյեկտ արդյունաբերական չեն կառուցել, դուք պատկերացնում եք 30 տարի Հայաստանը անընդհատ պերմանենտ թալանի ու քայքայման վիճակում է գտնել, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, սրանք, որը մեկը մյուսից չի տարբերում իր ազգակործան քաղաքականությամբ։ Հաղորդման վերջին հատվածում, թեմայից մի քիչ շեղվելով, օրակարգային մի հարցի անդրադառնանք, դուք նշեցիք, որ քաղաքապետարանի ենթակայության տակ պետք է լինի նաև մի շատ կարևոր կառույց, խոսքը գիտական համակարգի մասին է։ Ես վերջերս լսեցի, որ մասնավորապես վարչապետը նշեց, որ 500 մարդ կա աշխատում ատոմականում, որոնք անհասկանալի է ինչ են անում եւ այլ եւ այլ, իմ համար զարմանք է, եթե դե իհարկե դա այդ հին իշխանությունների, այսպես ասած, նվերն է, 500 մարդ աշխատում ատոմական, ոչ միայն դա արտադրական օբյեկտ է, շատ կարևոր կարող է հետազոտական օբյեկտ լինի, մենք պետք է մշակած լինեինք տարբեր տիպի տեխնոլոգիաներ հենց բուն ատոմականի հետ կապված, բայց փաստորեն ոչ ակադեմիան, ոչ գիտություն կոմիտեն, ոչ մի քայլ չեն արել ռեալ են բաների ուղղությամբ, որ կարելի էր ասենք այդ սուղ ֆինանսներ ուղղել և այսպես ասած գիտական միտքը մեր համար արդի կարևոր է, մենք այդ բոլոր պլանները կարող ենք ունենալ, հասնել, կատարել ունենալով կադրեր։ Հիմի ասենք փաստացի ակադեմիան բացարձակապես տանուլ է տվել գիտության կազմակերպման, եսի նկատում ակադեմիայի ակադեմիկոսների ինստիտուտ Վերնախավ, ակադեմիայի պրիզիդիում, այդ կառույցը, գիտության պետական կոմիտեն, որոնցում կան իմ նաև ընկերներ եւ այլն, ես իրենց հենց ասում եմ բացարձակապես որպես երիտասարդ ավելի կառույց,
ինքը դրսևորել է կատաղի կաշառակերության եւ վատնումների մեջ, այսինքն եթե մենք մի հատ լուրջ քննություն սկսվի նրանց կատարած ավերածությունների վերաբերյալ, ուղղակի բոլորը կնստեն բանտ, բոլոր ամբողջ ղեկավարությունը։ Հիմի պետքա ասենք, բայց գիտությունը պետքա զարգացնել պահը բաց չթողնելու։ Ես մասնարարպես բանը պրոֆեսոր Յուրի Մովսյանի հետ առաջարկել եմ, որ պետքա ալտերնատիվ հնարավորություններ թույլ տալ զարգացնել, օրինակ մենք առաջարկում ենք ստեղծել մաթեմատիկական հետազոտությունների ինստիտուտ քաղաքապետարանի շրջանակներում, հայ մասնագետների խորհուրդը, որը բանը ծրված է 20-ից ավելի երկրներում, սատարում է ծրագին, որպեսզի ստեղծվի Էմիլ Արթին միջազգային մաթեմատիկական կենտրոնը, որին նաև սատարում են երկու Ֆիլսի դապնեկիրներ, այս Ֆիլսի դապնին դա էկվիվալենտ է Նոբելյան մրցանակին, և մաթեմատիկական հետազոտությունների այդ կենտրոնը, որը քիչ ծախսատար է համատած ուրիշ այսպես հետազոտական կենտրոններին, շատ քիչ ծախսատար է, բայց նա կարող է ակումուլացնել շատ տաղանդավոր երիտասարդության, որ մենք ունենք զարմանալիորեն, մասնավորապես ես ուղղակի նշեմ, որ այս տարի հայ ուրեմն համասանական մաթեմատիկական օլիմպիական թիմը նույնիսկ բանը Մոսկվայի ֆիզիկա-տեխնիկական ինստիտուտից առաջանցել, և սա շատ մեծ արժեք է, ասենք երիտասարդն է, ոսկի մեդալներ են ստանում, և այդ անգնահատելի ռեսուրսը փոխանակ մենք կարողանանք պահել ստեղ և ստեղծել բարձրակարգ նոր տիպի գիտություն, և այլ նրանց արագ տանում են ուրիշ երկրների հետազոտական կենտրոնը, և նրանք ըստ էության գնում են ուրիշ երկրներ ծաղկացնելու։ Իսկ ինչու է կարծում, որ պետք է այդ կառույցը լինի քաղաքապետարանի ենթակայության տակ, որտեվ ասենք տես նախադեպեր շատ կան, օրինակ ասենք Նյու Յորք Սիթի Յունիվերսիթի կամ Հաուսդորֆի կենտրոն կամ չգիտեմ Էլլեր ինստիտուտ, այս բոլոր բաները, նաև ասենք քաղաքը առավել եւս Երևանը դա սովորական քաղաք չի, նա ըստ մեր պատկերացումների համայն հայության մայրաքաղաքը պետք է լինի, իսկ համայն հայություն դա աշխարհասփյուռք հայքն է, որ մենք այսօր այս սփյուռքին անվանում ենք հայք նոր կազմակերպման ձևով, որի թվականակն էլ շատ մեծ է, և Երևանը, մենք Երևանի մերյան պետք է զբաղվի քաղաքապետարանը գիտակրթական հարցերով նույնպես, որտեղ թողել մենակ ասենք ակադեմիայի հայեցողության կամ ինչ-որ մի երիտասարդ խմբավորումա, որը կոչվում է բանը գիտական պետքում, որը ուղղակի ինստիտուցիոնալ կաշառքներով են զբաղված այդ ընկերները, դա պետք է բացառել։ Այո, ես հենց ղեկավարին եմ ասել, դա խայտառակություն է, և անմիջապես պետք է լիկվիդացնել այդ կառույցը, որը տեսեք 1.5 միլիոն դոլար ծախսում է այդ կառույցը պահելու համար, որը էկվիվալենտ է, եթե ստեղծվեր 30 գիտական խումբ 6-7 մասնակիցներով, 50,000 բյուջեով, դուք պատկերացնում, մենք այդքան գիտական չունենք, այդ սուտա, որ ասում են 4,500 գիտնականներ, եթե դուք ասենք հետազոտեք ակադեմիայի հաշվետվությունները, ամեն բանը ինստիտուտում կենթանության դրսևորումը ցույց տալի 10%, այսինքն այդ 4,500-ից կամ 4,000-ից մնում է 400 գիտնական, ես էլ չեմ խոսում դրանցից որնա լավ, որնա վատ, եւ այլն, էլի, այսինքն իսկ մենք 30 խմբում 6-7 հոգյանոց այդ 1.5 միլիոն դոլար, որ ծախսում է այդ կոռուպցիա վրա, կարող ենք լուրջ հետազոտական բջիջներ ստեղծենք, որից նորից այսպես ասած կզարգանար Հայաստանում գիտությունը։ Գիտություն Հայաստանում այսօր չկա, կա առանձին գիտնականներ, գիտությունը, որտեղ դա ինչ-որ
մի իրար կապված մշակութային գիտական բաներով շերտա, դուք չեք գտնի ոչ մի հատ երեք հոգեվանից խումբ ըստ էության, որ իրար հետ աշխատում են բան, չկա, սա ծրիվ եկած բաներ են։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այս թողարկման համար այսքանը, հարգելի ռադիոդիտողներ եւ ռադիոլսողներ, հիշեցնեմ այսօրվա զրուցակիցս էր ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Աշոտ Գևորքյանը, ես Ժաննա Ավաքյանն եմ, ինչ նոր հանդիպում։